de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Ոստիկանությունը մանրամասներ է հայտնել բժիշկների վրա կատարված հարցակումից։ Այսօր ժամը 3:40-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգել շտապօգնության մեքենայի վարորդը եւ հայտնել, որ կանչով մեկնել են Վարդաշեն թաղամասի Գուրգեն Մահարու փողոցի շենքերից մեկը, որտեղ դանակով հարցակվել են իրենց վրա ինքը փախել է։ Պարզվել է, որ հիվանդի երկու որդիները դանակի սպառնալիքով եւ հայհոյանքներով հարցակվել են շտապօգնության խմբի վրա, պարեկները սպառնության սպառնալիքի կասկածանքով ձերբակալել եւ Էրեբունու բաժին են տեղափոխել 34-ամյա եւ 38-ամյա երիտասարդ ներին։ Հունվարի 6-ին արտարոս դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 22:50-ի սահմաններում Նորք Մարաշում հայտնի Նաիրի հյուրանոցային համալիրի մոտ կրակոցներ են հնչել եւ կատ ուժած քաղաքացի։ Տեղում ոստիկանները զրուցել են Երևանի բնակիչ 34-ամյա Արմինեի հետ, հայտնել, թե մոտ 16 տարեկան տղան տիրով կրակել է իր 11-ամյա երեխայի ոտքին, այտին եւ գլխին։ Հավելել է նաեւ, որ նույն անձը մի քանի օր առաջ հարձակվել է երեխայի վրա ոտքով հարվածել նրա մեջքին եւ իր 11-ամյա երեխայից բացի այլ 10-ամյա երեխայի ծեցի ենթարկել։ Ին ձերբակալել են։ Սևան քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի ծառայողները նախատեսված խուզարկություն են իրականացրել բնակելի տեղամասի 3-րդ մասնաշենքում։ Արդյունքում 5-րդ կացարանի դատապարտյալի քնելատեղին կից պահարանի մեջ պատրաստված թաքստոցից հայտնաբերել են երկու բջային հեռախոս իրենց բաժանորդային քարտերով։ Դեպքի արդիվ ձեռնարկվել են համապատասխան միջոցառումներ։ Պարեկները խոլիգանություն կատարելու եւ սառը զենք կրելու կասկածանքով հունվարի 15-ին Օրյունի փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ BMW մակնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել 23-ամյա երիտասարդի։ Պարզվել է, որ նա բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսեւորելով երթևեկության մյուս մասնակիցների եւ հասարակության նկատմամբ մեքենայով կատարել է դրիֆտներ, իսկ սրահում նկատվել են ատրճանակին նմանվող առարկա։ Պարզվել է նաեւ, որ նա մեքենան վարել է զրկված լինելով տրանսպորտային միջոց վարելու իրավունքից։ 23-ամյա երիտասարդը սարդի և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ 3 հերթական անգամ Արարատի մարզի բնակիչ Խաժակը անցել է հաղթանակ կամրջի վտանգավոր եզրագիստն ու սպառնացել իրեն ցածն ետել։ Պարեկները կանխել են Խաժակի ինքնասպանության փորձը, ըստ տեղեկությունների նա նման փորձ անում էր 80-րդ անգամ։ Դատարանում այսօր շարունակվելու է Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանի դատաքննությունը։ Արզումանյանը 2022 թվականի սեպտեմբերի 1-ից կալանավորված է։ Նա մեղադրվում է 2020 թվականի հոկտեմբերի 30-ից մինչև նոյեմբերի 9-ն ընկած ժամանակահատվածում Շուշի քաղաքի և հարակից շրջանների պաշտպանության կազմակերպման ընթացքում իր ծառայողական պարտականությունների նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու մեջ, ինչի հետևանքով ըստ քննչական կոմիտեի հակառակորդի զինված ուժերն ամբողջությամբ իրենց վերահսկողության տակ են վերցել Շուշի քաղաքը և մատույցները, հայկական ստորաբաժանումները կրել են զոհեր և վիրավորներ։ Հունվարի 4-ին ժամը 11:30-ի սահմաններում Երևանի բնակիչ 55-ամյա Ալբերտը դիմել է ոստիկանության Մալաթիայի բաժին և հայտնել, որ ինքը որպես ձմեռպապ այցելել է հաղթանակ թաղամասի տներից մեկը, որտեղ ձմեռպապի դերն է խաղացել, իսկ հետո այնտեղ թողել իր ձայնարկիչ ու բարձրախոսը հետ տանելու նպատակով։ Ժամեր անց նա գնացել է նշված տուն, որպեսզի իրերը վերցնի, սակայն նրան հայտնել են, որ իրերն իրենց մոտ չեն, և այդ մասին իրեն հայտնել է Անուշի տղա Արմանը։ Ոստիկանությունը քննչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ միջոցառումներ մեր պապի ապրանքները հայտնաբերելու ուղղությամբ։ 3 ժամը 16:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Զաքյան փողոցում գործող Կարտես հյուրանոցային համալիրի սենյակներից մեկում տղամարդու դիկա։ Համալիրի սենյակներից մեկում հայտնաբերել են մոտ 40 տարեկան տղամարդու դի։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Մահացածը Ռուսաստանի քաղաքացի է, ազգությամբ ռուս։ Ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները կեղծ թղթադրամներ իրացնելու վերաբերյալ օպերատիվ տեղեկությունն իրացրին հունվարի 13-ին։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բաժին հրավիրված Մասիսի տղամարդը հայտնեց, որ հունվարի 12-ին պարտքով փող է խնդրել 20-ամյա համակարգախոսից։ Նա էլ խաբեությամբ իր վստահությունը չարաշահելու եղանակով իրացրել է կեղծ թղթադրամ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում 20-ամյա երիտասարդը Մասիս քաղաքի հրապարակում հայտնաբերվել և տեղափոխվել է բաժին, որտեղ տաբատի գրպանից ինքնակամ ներկայացրել է կեղծ
թղթադրամներ, հայտնելով, որ բնակարանում պահում է հուշանվեր թղթադրամներ։ Երիտասարդ Նիրտանը ոստիկաններին է ներկայացրել տարբեր անվանական արժեքներով ընդհանուր 14,979,000 հուշանվեր թղթադրամներ։ Նա հայտնել է, որ հուշանվեր թղթադրամները ձեռք է բերել առևտրային կայքից։ 20-ամյա երիտասարդը ձերբակալվել է, նաև կազմված պատասխանատվերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Աշտարակ քաղաքի Փարպեցու փողոցի 63-ամյա մի բնակիչ իր տանն ու իր մոտ պահում օգտագործում նաև վիրաստում է կանեպ տեսակի թմրամիջոց։ Հունվարի 10-ին ժամը 12:39-ին նա ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կաթուցիչի գլանակ, նաև կանեպանման զանգվածով լցված թղթեփաթեթ։ Ըստ նրա հայտնաբերվածը կանեպ է, ինքն աճեցրել ու պատրաստել է անձամբ օգտագործելու նպատակով։ Նախոստովանես նաև, որ իր տանն այդ թմրամիջոց հյուրասիրել է ընկերոջը։ Տղամարդը ներկայացվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նույն օրը նա տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, իսկ հաջորդ օրը խուզարկություն է կատարվել նրա տանն ու օժանդակ շինություններում։ Արեստանոցում հայտնաբերվել են տարբեր քաշերի կանեփանման զանգվածներով ապակե տարաներ, ընդհանուր 88.5 գրամ, ավելի քան 7 գրամի զանգվածներ կային ավտոտնակում, նաև մոխրացած հետքերով կաթուցիչ, իսկ թռչնանոցում հայտնաբերվել են կանեփի ցողուններ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Սիգի ձվադերման ժամանակահատվածով պայմանավորված մինչև հունվարի 20-ը ներառյալ արգելված է Սիգի որսը։ Ձեռնարկվել էին հատուկ նաև քարոշչական միջոցառումներ ու թվում էր, թե գիտակցությունը գերակայել է, սակայն Գեղարքունիքի մարզի գումարտակի ջրային պարեկների վերջին օրերի կանխարգելիչ միջոցառումները նաև հանգեցրին կոնկրետ բացահայտումների։ Նորատուս գյուղի մոտ ծառայություն իրականացնելիս հունվարի 13-ի ուշ երեկոյան ջրային պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են ՊԱՍ 2115 մանկտիշի մի մեքենա։ Բեռնախցիկում հայտնաբերվել է Սիգ տեսակի ձուկ։ Մեքենան և նորատուսի 38-ամյա վարորդը տեղափոխվել են ոստիկանության գավառի բաժին։ Վարորդը հայտնել է, թե ձկները ձեռք է բերել նույն օրը ժամը 21-ի սահմաններում Սևան Մարտունի գետապ ավտոճանապարհին, անծանոթ մեկից և նպատակ ուներ հետագայում ապխտել ձկները։ 350 կիլոգրամ ձուկնի պահ է անձնվել բնապահպանության և ընտերքի տեսչական մարմնի աշխատակիցներին, իսկ մեքենան տեղափոխվել է Սևանի անշարժ պահակակետ։ Կազմվասպասաթղթերն ուղարկվել են Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն։ Հունվարի 14-ի երեկոյան ծառայություն իրականացնող ջրային պարեկները նորատուսի մոտակայքում ստուգել են Սևանա լճի ափին կայանված ՎԱԶ 2103 մագնիշի մի մեքենա։ Նկատելով պարեկներին, նորատուսի 47-ամյա վարորդը մեքենայից դուրս է նետել բեռնված ձկան մի մասը և նավակի շարժիչ։ Նա հայտնել է, թե ձկները գնել է իրեն անծանոթ մեկից, սակայն գավառի ոստիկանների ձեռնարկած միջոցառումների արդյունքում տեղեկություններ են ստացվել, որ ձկները որսացել է հենց 47-ամյա վարորդը։ Այս դեպքով ևս փաստաթղթերն ուղարկվել են Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն։ Նույն օրը երեկոյան Արտանիշ գյուղի տարածքում ծառայությունից վերադառնալիս ջրային պարեկները Սևանա լճում նկատել են ափին մոտեցող մի նավակ։ Ստուգման արդյունքում պարզվել է, որ նավակը վարում է ծովագյուղի բնակիչ 34-ամյա մի տղամարդ, իսկ նավակում կար Սիգ տեսակի ձուկ։ Նավակը, նավավարն ու ձուկը տեղափոխվել են ոստիկանության ճամբարակի բաժին, 310 հատ ձուկը կշռում էր 106.5 կիլոգրամ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին։ Բոլոր դեպքերով էլ հանգամանքները պարզվում են։ Ավելենք, որ Սիգի որսի արգելքը գործում է մինչև հունվարի 20-ը ներառյալ, իսկ այս ժամանակահատվածը կամայական ու պատահական չէ։ Ուստի մինչև հունվարի 20-ը ներառյալ ոստիկանության ծառայողները շահագրգի ռայլ մարմինների հետ շարունակելու են կանխարգելիչ միջոցառումները։ Հունվարի 10-ին ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողները հերթական ստուգման նպատակով այցելել են Վերին Կարմիր աղբյուր գյուղում բնակվող որսորդ միության անդամի տուն։ Իրավապահները ստուգման ընթացքում երկաթյա պահարանում հայտնաբերել են նաև ապօրինի պահվող մեկ փողանի որսորդական հրացան։ 44-ամյա տղամարդու հայտնածով հրացանն ամիսներ առաջ ձեռք էր բերել ազգականից։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունվարի 3-ին ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Թեղուտ բնակավայրում խոտի դեզ է այրվում։ Պատահարի ստուգման ընթացքում Թեղուտի 44-ամյա տղամարդը հայտնել է, որ Թեղուտ բնակավայրի Սարի հողեր հանդամասում հրդեհվել է իրեն պատկանող մոտ 30 տոննա խոտի դեզը։ Նա նաև հայտնել է, որ հրդեհից քիչ առաջ ինքը ծխախոտի մնացորդը նետել է դեզից քիչ հեռու, և հնարավոր է հրդեհն առաջացած լինի ծխախոտի մնացորդից։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելով Ջանի և Իջևանի բաժինների ծառայողները Իջևանի բաժին են հրավիրել Հաղարծին բնակավայրի 35-ամյա և 28-ամյա երկու բնակչի։ Բացատրական աշխատանքի արդյունքում 35-ամյա երիտասարդը խոստովանել է, որ հունվարի 3-ին ժամը 20:40-ի սահմաններում ինքն է բենզինի միջոցով հրկիզել Թեղուցու խոտի դեզը։ Տուժողին պատճառվել է 1.500.000 դրամի նյութական վնաս։ Երիտասարդները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Դիլիջանի քնջական բաժին, նախաձեռնվել է քրեական վարույթ։ 35-ամյա երիտասարդը ձերբակալվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։
Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն եւ Նորք մարաշվարչական շրջանների քննչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին հայտնեն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն եւ Նորք մարաշվարչական շրջանների քննչական երկրորդ բաժին։ Հունվարի 8-ից 15-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6087 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 136 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 159, առանց վարորդական իրավունքի վկայականի 282 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 39, կերձայնային ազդանշաններով կամ խարոսիկներով երթևեկելու 1, չհամրակապված վարելու 260, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 152, բարելիս հեռախոսից օգտվելու 99, հետիոտին որ սահմանված վայրով անցնելու 2238 եւ 1708 այլ իրավախախտումներ, 108 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 197-ը տեխնիկական զնություն չանցած, 94-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 528-ը թաղանթապատված դիմապակիով եւ քողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 96 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14507 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 218 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 213, առանց վարորդական իրավունքի վկայականի 837 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 63, կերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 2, չհամրակապված վարելու 2356, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 202, վարելիս հեռախոսից օգտվելու 315, հետիոտին որ սահմանված վայրով անցնելու 1087, արագության գերազանցման 970 եւ 3748 այլ իրավախախտումներ, 370 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1650-ը տեխնիկական զնություն չանցած, 1093-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 53-ը բեռնատարներ, 825-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 44 անձ։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 66 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 13 պատահար, 20 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։